Սիրելիներ, մյուս կիրակի Վարագասուրբ Խաչի տոնն է։ Բոլոր քրիստոնյաները մեկ մարդու նման պիտի մասնակցեն այս տոնին։ Սակայն ձեզանից շատերը չգիտեն, թե ինչու է տոնը կոչվում Վարագասուրբ Խաչի տոն։ Եկեք միասին պարզենք, թե ինչու ենք նշում այս տոնը։ Ուրեմն, սիրելիներ, Խաչվերացի երրորդ կիրակին կոչվում է Վարագասուրբ Խաչի տոն։ Կլավդիոս Կայսեր կինը պատրոնիկե թագուհին, ընդունելով Հակոբոս Տեառնեղբոր ձեռքից խաչապետի Սուրբ Մասունքը, հրոմ է տանում։ Դրանից հետո այդ Սուրբ Մասունքը Սերենդեսերուն ճառանգաբար փոխանցվում է։ Հասնում է մինչև Սուրբ Ռիպսիմե Կույսին, ով Կլավդիոս Կայսեր և պատրոնիկե թագուհու Սերենդից էր։ Սուրբ Կույսը իր պարանոցից մշտապես կախված էր պահում այդ Սուրբ Մասունքը, որովհետև տիրոջ արյունն էր թափել դրա վրա։ Սրբոյին քրիստոնյա ծնողների զավակ էր և կրոնավորում էր Հռոմի Սուրբ Պողոս հռչակավոր վանքի կուսանոցում, որի մայրապետն էր Սուրբ Գայանեն։ Սուրբ Գայանեն շուրջ 300 կույսերի մայրապետ էր և բոլորին Աստծո երկյուղով էր դաստիարակում։ Հենց այդ ժամանակներում էր, երբ Դիոկլետիանոս Կայսրը կամենում էր կնության առնել Սուրբ Ռիպսիմեին։ Բայց Սրբուհին հրաժարվելով, 70 կույսերի հետ միասին իրենց քահանաներով հանդերձ փախավ Եգիպտոս, ապա այնտեղից Երուսաղեմ գնացին, որտեղ նրանք այցելեցին Տեր Հիսուս Քրիստոսի տնօրինական վայրերը և Սուրբ Աստվածամոր գերեզմանի վրա աղոթելիս հրաման ստացան գնալ Թադեոս Առաքյալի վիճակը։ Եվ հնազանդվելով հրամանին, նրանք գնում են Եդեսիա, որտեղ գտնվում էր մեր Փրկչի պատկերը։ Նրանցից շատերը մնացին Եդեսիայում, իսկ մյուսները շարունակեցին իրենց ճանապարհը դեպի Արարատ։ Ովքեր մնացին Եդեսիայում, հետագայում սպանվեցին Դիոկլետիանոս Կայսրի հրամանով։ Եվ միայն լսեք, թե ինչ է տեղի ունենում, երբ Սուրբ Կույսերը Սուրբ Խաչի Մասունքը իրենց հետ վերցնելով գալիս են Հայաստան։ Ուրեմն Սուրբ Գայանեի խումբը, շրջելով Հայաստանի գավառներում, Սուրբ Մասունքի միջոցով ամենուր մեծամեծ նշաններ էր գործում։ Նրանք մաքրում էին աղտացյալ ջրերը, հալածում էին դևերին, բժշկում էին հիվանդներին։ Սուրբ Գայանեն և իր խումբը մի որոշ ժամանակ հանգրվանեցին հոգյած վանքում, ուր գտնվում էր մեր ամենօրյնյալ Սուրբ Տիրամոր պատկերը։ Հետո գնացին Վարագալերը և հաստատվեցին այնտեղ։ Լեռան գագաթին, որը կոչվում է Գալիլեա, ամփոփեցին Սուրբ Նշանը որպես մեծ պարգև թողնելով Հայաստան աշխարին։ Եվ դա իրենց կամքով չարեցին, այլ Աստծո նախախնամությամբ, նրանցից ոմանք մնացին լեռնագագաթին սպասավորելու Սուրբ Նշանը, իսկ Սուրբ Գայանեն և Սուրբ Ռիպսիմեն 3 քահանաներով և 40 կույսերով Սուրբ Հոգու առաջնորդությամբ գնացին Վաղարշապատ, որտեղ և նահատակվեցին։ Իսկ նրանք, ովքեր մնացին Վարագալերան վրա և որոնցից 2-ը քահանաներ էին, քաջալերվելով Սուրբ Գրիգորի վիրապից ելնելուց հետո իրենց կատարած այցելությունից, այնտեղ եկեղեցի հաստատեցին, սակայն խստաշունչ եղանակի պատճառով այդ վայրը անբնակ մնաց։ Հայոց աշխարում իհարկե գիտեին, որ Վարագալերան վրա է պահված Սուրբ Նշանը, բայց մինչև իշխանած իշխան մեծն Վարդ Պատրիկ Ռշտունու և Ներսես Շինող Կաթողիկոսի հայրապետության ժամանակները չէին կարողանում գտնել այն։ Ուրեմն 653 թվականին Թոդիկ անունով մի կրոնավոր իր սրբասեր աշակերտների հետ հովելի հետ միասին գնում են ճկնելու Վարագալերան վրա և հաստատվում այն վայրում, ուր բնակվել էին Սուրբ Կույսերը։ Իհարկե բոլորս էլ հասկանում ենք, որ նրանք ցանկանում էին Սուրբ Մասունքը գտնել։ Երկար ճկնությունից հետո ավելի էին բորբոքվում նրանց սիրտը Քրիստոսի սիրով և Սուրբ Նշանի փափագով։ Եվ ճկնավորներն էլ ավելի էին խստացնում իրենց ճկնությունները և 12 օր շարունակվող անվնաս ծոմապահությամբ հայցում տիրոջից տեսնել իրենց փափագածը, այսինքն գտնել Սուրբ Մասունքը։ Եվ մարդասեր Աստված, ով կատարում է իր երկյուղացների կամքը, լսում է նրանց և գիշերամիջին, երբ նրանք աղոթում էին, լեռան գագաթից, որտեղ պահված էր Սուրբ Նշանը, ահավոր ձայնով նշան է տալիս։ Բոլորը զարմացած նայում են դեպի լեռան գագաթը և այնտեղ տեսնում պայծառ լույս։ Լույսն իր չափով ու ձևով այնպիսին է եղել, ինչպիսին այնտեղ գտնվող Մասունքը։ Այսինքն արդեն պատկերացնում եք, թե ինչ ցնծության մեջ են եղել այն մարդիկ, ովքեր գիշեր ու ցերեկ աղոթել են, որպեսի Աստված ցույց տա Սուրբ Մասունքի տեղը։ Բայց այդ ամենից հետո ճգնավորները շարունակում են զարմացած նայել այն լույսին, որովհետև լույսը ավելի ու ավելի էր պայծառանում։ Լուսավորում էր ամբողջ լեռը, շողում էր առավել քան արեգակի լույսը, որով սքանչանալով փառավորում էին Աստծուն։
Ապա տեսնում են լույսի 12-սյուներ, որոնք վեր էին խոյացել երկրից մինչև երկինք։ Ամբողջ լեռը լցվում է անուշահոտությամբ ու հրեշտակների օրհնության երգերով։ Մինչ կրոնավորները վայելում էին այդ սքանչելիքը, որը տևեց կեսգիշերից մինչև օրվա 6-րդ ժամը, Սուրբ Մասունքն իր մասնատուփով հանդերձ ելնում է Վեմից և լույսերի մեջ վեր բարձրանալով ու ցոլարցակելով գալիս ու մտնում է եկեղեցի և վերաբերվում Սուրբ Սեղանին լույս ճառագայթելով 6-րդ ժամից մինչև 9-րդ ժամը։ Մինչ ճգնավորները զարմանքի մեջ էին, Խաչանիշ լույսից նրանց ձայն է հասնում, որն ասում է. Քրիստոս հաճեց բնակվել Սուրբ Նշանի մեջ հայոց աշխարի պահպանության և փրկության համար։ Եվ նրանք առաջ գալով մեծ ահով ու դողով տեսնում են Սուրբ Նշանը Սուրբ Սեղանի վրա լույսով պարուրված։ Ապա այն վերցնելով իրենց ձեռքը արտասվալից համբուրում են ու գոհանում տիրոջից։ Այդ սքանչելի տեսիլքը ոչ միայն նրանց էր երևում, այլև լեռան շրջակայքում բնակվող բոլոր մարդկանց, ովքեր ակնարև տեսնում էին լույսը, որը ծագեց Վարագա լեռան Գալիլեա կոչվող գագաթից։ 12 օր շարունակ լույսի սյուները շրջապատում էին լեռան գագաթը։ Մեզ թվում է բոլորիդ համար հասկանալի է, թե ինչու 12 սյուները, 12 առաքյալների թվով, այսինքն առաքելահիմն եկեղեցին։ Նրանից հետո եպիսկոպոսները, քահանաները, վարդիշխանն իր զորքերով և ժողովուրդն էլ նրանց հետ բարձրանում են լեռը և ճգնավորներին հարցնում տեսիլքի ու լուսեղեն սյուների մասին։ Նրանք էլ կարգով պատմում են ամեն ինչ, ցույց են տալիս եկեղեցու սեղանին վերաբերված Սուրբ Նշանը, որին ժողովուրդը երկրպագում էր և փառք տալիս Աստծուն։ Իսկ անուշահոտության բուրումը դեռ երկար ժամանակ շարունակում էր բազմությանը զմայել, ովքեր էլ հիացած օրհնում էին ու փառաբանում Աստծուն Սուրբ Խաչի երևման համար։ Այս ամենից հետո Ներսես 3-րդ տայեցի հայրապետը կարգ է սահմանում ամեն տարի այդ օրը տոնել Վարագա Սուրբ Խաչի տոնը Քրիստոսի և նրա Սուրբ Խաչի փառքի համար։ Ապա 12 եկեղեցիներ են կառուցում 12 լուսեղեն սյուների երևման տեղում, իսկ այն եկեղեցին, ուր եկավ և հանգեց Սուրբ Նշանը, ընդարձակելով նորոգում են և տեղում վանք հիմնում։ Ուրեմն, սիրելիներ, չարհամարենք այն ամենը, ինչը Աստծո կողմից է մեզ տրվել։ Բոլորս մեկ մարդու նման կիրակի օրը եկեղեցում լինենք։ Եկեղեցում լինենք և ուրախությամբ նշենք Վարագա Սուրբ Խաչի տոնը։ Միայն տիրոջ Սուրբ Խաչի նշանով կարող ենք հաղթանակներ ունենալ։ Խաչի նշանը պիտի դրոշված լինի մեր սրտերում։ Մենք բոլորս միասին պիտի մերժենք այն բոլոր պղծությունները, որոնք քարոզվում են աղանդների կողմից։ Տարիներ շարունակ հայհոյվեց տիրոջ Սուրբ Խաչը։ Ոմանք մահվան գործիք անվանեցին, ոմանք անեծք անվանեցին տիրոջ Սուրբ Խաչը։ Տիրոջ Սուրբ Խաչը մեծ արելու համար մեզ կռապաշտ էին անվանում, և մենք հանդուրժում էինք այդ ամենը։ Ժամանակն է եկել, որ այլևս չհանդուրժենք։ Եթե մի ազգի մեջ հայհոյվում է տիրոջ Սուրբ Խաչը, ապա այդ ազգը չի կարող հաղթանակներ ունենալ։ Կռապաշտները բոլոր նրանք են, ովքեր իրենց կարծիքին են ապավինում, ովքեր լսում են աղանդների քարոզիչներին, ովքեր թողնում են մայր եկեղեցին և միանում են ինչ-որ անհասկանալի կրոնական կառույցների, ովքեր բրինձով ու յուղով գնում են մարդկանց։ Պահենք Աստծո տվածը, փառք տանք Աստծուն, որ Աստված մեզ այդպիսի պատվի է արժանացրել։ Փառք տանք Աստծուն և երկյուղով պահենք այն ամենը, ինչը Աստծո կողմից է տրվել մեզ։ Աստված օրհնի ամենքիդ, փառք տիրոջ Սուրբ Խաչին, փառք Սուրբ Երրորդությանը։